Այսօր նայում են, ասում են՝ արա, հələ նայեք, արա, նայեք, արա, պերաշկի ա ուտում։ Հիվանդներ, հա դուք սովոր եք։ Ես պերաշկի ուտում եմ, որովհետև Հայաստանի սովորական քաղաքացի եմ։ Այո, դուք, ես ուտում եմ, որովհետև երեխեքն են ուտում։ Եվ ասում եմ, այս ընտրություններում պերաշկի ուտողները պետք է ընտրեն պերաշկի ուտողներին։ Կարտոֆիլ ուտողները պետք է ուտեն կարտոֆիլ ուտողներին։ Եվ այս ընտրություններով և հեղափոխությունից հետո այսօր ձեր ժամանակ թոշակառուն նույնիսկ պերաշկի և կարտոշկա ուտելու հնարավորություն չուներ, որովհետև 2016 թվին, 18 թվին նվազագույն թոշակով նույնիսկ պերաշկի և կարտոշկա մի ամսվա համար մի թոշակառուն չէր կարող անել։ Դուք թոշակառուից գողանում եք, որ սև իկրայով զղտկվեք, զղտկվեք։ Մենք ձեզ խեղդելու ենք ձեր սև իկրայի մեջ։ Մենք ձեզ խեղդելու ենք ձեր սև իկրայի մեջ։